Շատ խնդալու կիքս Լուսեի 4-րդ սերիայից կիքսը ուղարկել է Գաբրիելյան Տակի գծիկ 777 անունով բաժանորդը իմ Instagram-ին, իսկ իմ Instagram-ը սա է ծո բլոգետի ներքևը գրած է մտի բաժանորդագրվի դու կիքսեր գրգե։ Համը մենակ կիքսեր չէ։ Արի իրար հետ լիքը խորատա ունին կենելու։ Ուրեմն տեսեք, այս տղեն եկել է, նո կարևոր չէ вообще ինչ է եկել, բերեք միանգամից կիքսին անցնենք։ Դրոշը թարս է, թևի վրայի դրոշը թարս է։ Տեսաք, չէ՞։ Այստեղ մինչև վերջ նայեք, որովհետև շատ հետաքրքիր բան տեղի կունենա։ Բերեք քիչ եմ առաջ տամ, ստեղ խորատակենեն, թարս է դրոշը, հələ թարս է, թարս է, թարս է, թարս է։ Արանքը մի ադմ էպիզոդ կա, երոպեմ, էլի թարս է, արանքը մի էպիզոդ կա։ Հետո նորից հետ կու կանք։ Ինտերնետս գժվավ է։ Էս էի կուզում։ Այ, մի ադմ չէ, փաստորեն երկու-երեք հատ էպիզոդ կար, հա, արանքը։ Վայ, ոչ է, հետո նորից կու կանք էս դրվագ, որտեղ արդեն ճանապարհ ենք էս տղուն, ստեղ տեսնենք որ Չէ, բան։ Դրոշը արդեն թարս չէ, դզել են։ Հիմի նայեք, ես էս կիքսս չէի նկարել, որովհետև շատ հնարավոր էր, մարդը թարս էր կպցրել, կյանքում է կռնայանի։ Մեզ մարդը երևի տեսել ես, էլ է ախպեր ես, գիտես թարս ես կպցրել դրոշը, դզել ու դզել էին, ու չէի նկարել։ Եթե Սիկ տեղի ունեցել 17-րդ րոպե 40 վայրկյանին։ Եթե այ ըստեղ 29 րոպե 27-րդ վայրկյանին թևի դրոշը նորից թարս չեղներ։ Տես, էլի թարս է։ Մի չեք պատկերացնել, չէ՞ որ ասենք իրան նկատողություն անելուց հետո որ թևի դրոշը թարս է, դզե ինքը դզել է, դուս է եկել ու նորից էս դրոշը իրան թարսվել է։ Դու կտորը ուշադիր եղեք, էլի, ուշադիր, սիրելիներս, դուք էլ ուշադիր եղեք, եթե կիքսեր կնկատեք, ուղարկեք Սայաթ Ծո բլոգ Instagram-ին։ Հանգիստ լինեք, ընկերուջուս հետ։